եմ ասում։ Անկեղծ։ Ուրեմն լսի ինչ եմ ասում, եթե այդ թեմայից մի բառ դու ասես ամեն բառիդ համար, մի հատ թխվածք ես ինձ պարտ լինել։ Էն քո թխվածները որ ես շատ եմ սիրած։ Հա։ Էս ժողովուրդը մեղք ա։ Մեկ էլ երևի Հիսուսին են տենց զարմացած նայել, երբ որ ջրերի վրայով քայլում էր։ Այսօր լիքը գործեր ունենք, Վրեժ։ Պիտի որոշենք ինչից ենք սկսում։ Նախ, առաջին հերթին բոլոր փայատերերին պիտի իրար գլխի հավաքես։ Բաբկենիչի հաշվով ես հետները խոսելու բան ունեմ։ Փայատերերի համաձայնությունը անհրաժեշտ է։ Ես էլ եմ այդ կարծիքին, Վռամ։ Սենց որ գնա, այդ Բաբկենիչը Նվարդին լրիվ իրանով անելու։ Հենց հիմա զանգի այդ փայատերերին։ Չեմ կարծում, որ երեկվա քեֆից հետո խելքները տեղը լինի։ Զանգի, մի ձգձգի։ Ժամանակ չունենք։ Էս ո՞նց այսօր Ցելլախանից էլ հետը չի եկել։ Ոչ էլ են մի տղա են եկել։ Փաստորեն այսօր մեր սիրուն աղջիկը մենակ է։ Մենք իրան մենակ չենք թողել։ Դու սպասի, գործ չունես, հերը մենթ է։ Հետո ինչ, իմ հերն էլ պակաս մեն չի։ Սիրուն ջան, այսօր քեզ ազատ են թողել։ Ես քեզ մենակ չեմ թողել։ Ճանապարհ տվեք, խնդրում եմ։ Լավ, մի հատ անունն ի՞նչ ա, որ չես ասում։ Հեռու գնացեք։ Ինչ ա եղել, Ինգա։ Յա, էս էլ թազա Ցելլախանից էլ ա։ Ինչ ա ուզածները, տալ ալը մի կողմ քաշվեք։ Այդ պետք չի։ Ինչ անեմ։ Լավ էլ Ցելլախանից էլ ունեմ։ Չնայած տեսքը բալետ պարուհու տեսք ա։ Ինչ ասիր։ Մի քիչ որ շարունակես, կասեմ ով ա բալետի պարուհին, արա։ Դե որ այդքան դուխով տղա ես, այսօր իրիկուն ժամը 10-ին կգաս կայարան մետրոյի մոտ, քեզ կասեմ ինչը դուրս չեկա։ Հարց չկա, Անդեն։ Նայ չուշանաս։ Նայ դու չուշանաս, այ տղա։ Խնդրում եմ, էլի։ Էս ովքեր էին, Ինգա, ձեր ուսումն անալիս են։ Չգիտեմ, չեմ ճանաչում։ Լավ, արի քեզ տուն կճանապարհեմ։ Հայկ ջան, չես գնա, չէ՞։ Արի, Ինգա, գնացինք։ Ապրես։ Շատ համով ա։ Ինչ էլ իմացար, ինչ պատրաստ ես։ Բա ասում էիր ախորժակ չունեմ, տեսար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ես Աիդայի մոտ եմ եկել։ Հա, եկեք, համեցեք։ Привет։ Կճաշեք մեզ հետ։ Չէ, շնորհակալ եմ։ Իսկ սուրճ կխմեք։ Չէ, չէ։ Լավ։ Այդ ես չգիտեի։ Հիմա ո՞նց ես։ Լավ եմ, Նուն, արդեն լավ եմ։ Ախր ինչի ես այդպիսի բան արել։ Նուն, Վահանը։ Այդ եթե իմ ու Վահանի բաժանման համար քեզ մեղավոր ես զգում, ապա չարաչար սխալվում ես։ Ես արդեն լավ գիտեմ Վահանը ով ա ու իրանից ինչ ա ներկայացնում։ Նուն, ինչ ես խոսում։ Այդ իզուր քեզ մի տանջի։ Նուն, Վահանը քեզ սիրում ա, շատ ա սիրում։ Այդ մենք արդեն վերջնականապես բաժանվել ենք ու անիմաստ մի համոզում։ Նուն, ես քեզ չեմ համոզում, ես քեզ իրականությունն եմ ասում, դու պիտի հավատաս Վահանին։ Այդ ես արդեն ի վիճակ չեմ հավատալ նրան։ Ինչի, Նուն։ Որովհետև արդեն ինձ համար պարզ ա Վահանը ով ա։ Ինքը սովորական էգոիստ տղամարդ ա։ Ինքը չի կարող մի հոգու ամբողջ սրտով սիրել։ Ու նրա հետ հնարավոր չի երջանիկ լինել։ Է, Նուն, լավ։ Բարև, Նվարդ։ Բարև ձեզ։ Նստեք։ Անկեղծ ասած, զարմացած եմ, որ ինձ կանչեցիք։ Իրավաբանի հետ հարցերը լուծված են։ Դեռ չէ։ Ճիշտն ասած, հենց դրա մասին էլ ուզում էի խոսել ձեզ հետ։ Ինչ-որ խնդիր է առաջացել, Նվարդ։ Ցավոք, ստիպված եմ հետ կանգնել մեր պայմանավորվածությունից, Ղազարյան։ Ես Ինեքսը չեմ կարող ձեզ վաճառել։ Կներեք։ Ի՞նչ է պատահել, Նվարդ։ Ինչի՞ հանկարծ մտքափոխվեցիք։ Անկեղծ ասած, եթե ես չասեմ, միևնույն է ուրիշից եք լսելու։ Ես Ինեքսը վաճառում եմ Վռամին։ Ո՞ւմ։ Վռամին։ Էս ի՞նչ ես ասում, Նվարդ։ Ես հասկանում եմ, որ դուք հիմա ինձնից մանրամասն բացատրություններ եք սպասում, բայց ցավոք ավելին ասել չեմ կարող։ Հավատացեք, ես շատ լուրջ պատճառներ ունեմ այս քայլին դիմելու համար։ Պիտի ասեմ, որ սխալ եք գործում, Նվարդ։ Շատ մեծ ու շատ լուրջ սխալ։ Ես այլ տարբերակ չունեմ։ Ի՞նչ է պատահել։ Վռամը ստիպում, հա՞։ Սպառնում, հա՞։ Շանտաժի է ենթարկում։ Չէ, Ղազարյան, բոլորովին։ Ձեր գործն է։ Հուսով եմ չեք զղջա։